Հետագա պարոն վարչապետ, ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Գյորգի Կուտահանի Մահվան հանգամանքը բազմաթիվ հարցեր է առաջացրել հասարակության շրջանում և նաև որոշ շրջանակների շահարկման առարկա դարձել կապված նաև մեր իշխանության դիրքորոշման հետ։ Չնայած հարուցված քրեական գործին, կարծում եմ հնչեղությունը կարևորություն է տալիս, որպեսզի մենք լսենք ձեր դիրքորոշումը։ Արդյունքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, իհարկե շատ ցավալի դեպք է, երբ, եթե չեմ սխալվում, քնչական կոմիտեում քրեական գործը հարուցված ինքնասպանության հասնելու հոդվածով։ Սա նշանակում է, որ հիմնական պարկածը, որ այսօր քննվում է, ինքնասպանության հասնելն է, և ես կարծում եմ, որ դեպքի հանգամանքները ամբողջությամբ պարզելու գործում պետք է ամենաշատը շահագրգիռ լինեն պարոն Կուտոյանի ընտանիքի անդամները, և ես կարծում եմ, որ նրանք պետք է լիարժեք համագործակցեն նախաքննության մարմնի հետ, որպեսզի ճշմարտությունը ամբողջությամբ և 100%-ով բացահայտվի։ Եվ ես էլի ասել եմ և ասում եմ, որ երաշխավորում եմ, որ կառավարությունը իր բոլոր հնարավոր լծակներից կօգտվի, որպեսզի այս գործը, ինչպես նաև մնացած բոլոր գործերը, մինչև ամենավերջին դետալը բացահայտվի։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ նախորդ իշխանության որոշ ներկայացուցիչներ այսպիսի մի աղմուկ են բարձրացրել, թե կառավարությունը պատշաճ վերաբերմունք չի ցուցաբերել կամ Գյորգի Կուտոյանի մահվան կապակցությամբ։ Գիտեք ինչ, վարչապետին ենթակա ազգային անվտանգության ծառայության պատվո պահակախումբը իր ներկայությամբ պատվել է Գյորգի Կուտոյանի հոգեհանգիստը, հուղարկավորության արարողությունը, ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունները ժամանակավոր կատարող և ազգային անվտանգության ծառայության ողջ ղեկավար կազմը մասնակցել է հոգեհանգստին և հուղարկավորության արարողությանը, մասնակցել է անվտանգության խորհրդի քարտուղարը, որպես նաև էլի կառավարության և վարչապետի ներկայացուցիչ։ Իսկ ինչ պետք է աներ, ասենք, ես լրատվա միջոցի հարցինի պատասխան ցավակցություն եմ հայտնել Կուտոյանի սկակիր ընտանիքին, իսկ ինչ պետք է աներ ուրիշ կառավարությունը, ինչ պետք է աներ, և էլ չեմ ասում, իսկ ինչու այդ նույն մարդիկ նույն հարցը չեն բարձրացնում, երբ որ Հայկ Հարությունյանի հետ կապված էր դեպք տեղի ունեցել, այսինքն նրանք ինչ վերաբերմունքի տարբերություններ ունեն, մեզ համար նախկին պաշտոնյաներ են եղել, ընդ որում այդ պաշտոնյաները պաշտոնավարել են բավականին առնվազն վիճահարույց շրջաններում, և մենք պատշաճ կարծում եմ ինչ որ պիտի արվել է, և անիմաստ եմ համարում նույնիսկ այդ քննարկումները։